Ay Hamlet, mən zəng edəsə dərəxən inçə uşanım. Manet Alakyan, 25 տարեկան, ուսանողուհի է։ Papa. Բանե ջան, ես ինչ ես ուշանում։ Հո բան չի պատահել։ Համլետ Դալակյան, 51 տարեկան է, Մանեի հայրն է, աշխատում է հոգեբուժարանում որպես բժիշկ։ Պապ ջան, մեր երեխեքից մեկի ծնունդներ սրճարանում ենք։ Բայց խնդրել էի չէ, որ նման դեպքում տեղյակ պահես։ Ախր անհանգստանում ենք, չէ։ Հա, պապ ջան, կներես։ Հարցրուասա երբ ա գալու։ Նոնա Հակոբյան, 51 տարեկան է, Մանեի մայրն է, տնային տնտեսուհի է։ Ուշ ես գալու, Մանե։ Չէ, դուրս եմ եկել, շուտով տանը կլինի։ Մենք ինչ ենք ուզում։ Հա, պապ։ Մանե։ Մանե, ինչ ա կատարում։ Հետո վեր։ Մանե։ Մանե, ինչ ա կատարում։ Ովքեր են։ Մանե, լսում ես ինձ։ Մանե։ Համլետ, ինչ պատահեց։ Ինչ պատահեց այդ տղա։ Ոչինչ չհասկացա։ Մանեն, ինչ որ մեկը մոտեցավ, ձայն լսեցի։ Նոնա, ոնց հասկացա մեր աղջկան առևանգել են։ Ոնց թե առևանգել են։ Համլետ, ինչ ես խոսում, ոնց թե առևանգել են, ովքեր։ Դե ես ինչ իմանամ, ովքեր, ինչ իմանամ։ Ինչ ես անում։ Ինչ եմ անում, ոստիկանություն եմ զանգում։ Դու ոչ մի տեղ չես զանգում։ Չհասկացա, Համլետ։ Ասում եմ, հեռախոսը տեղը դիր ու քիտը մի խոտիր այնտեղ, ինչից ոչինչ չես հասկանում։ Լսի, Մելենի խուն գողացրեն, դու ինձ ասում ես ոչ մի տեղ մի զանգի։ Մենք դա հաստատ դեռ չգիտենք։ Եթե նույնիսկ գողացել են, պետք է սպասենք, որտեղ կարող ասանգել ու փրկագին պահանջեն։ Ոնց է, վերդներ ես ծալած դստենք սպասենք, Համլետ։ Բայց ինչ կարելի անել, հա։ Ոչինչ չեմ հասկանում։ Խելքս բան չի մտա, պետք է սպասեք։ Մի բան մտածի, խնդրում եմ, Համլետ, մի բան մտածիր։ Ոնց որ թե ինչ-որ բան մտածեցի։ Ում ես զանգում։ Ընկերոջս տղային Կարենին։ Քնիչա, նա մեզ ճիշտ խորհուրդ կտա։ Ալո, Կարեն, Համլետն է, Կարեն ջան։ Լուրջ խոսալու բան կա։ Չէ, հեռախոսով չեմ կարող։ Կարող ես գալ մեր տուն։ Անում ենք տունը։ Սպասում ենք։ Ինքը ճիշտ խորհուրդ կտա։ Այ Համլետ, ես Կարենն ինչ եղավ, սիրտս բայթում արդեն։ Հանգստացի, Նոնա ջան, հանգստացի։ Ոնց հանգստանամ, ախր չի գիտեմ երեխես ուրա, ինչա, ողջա թե։ Ողջա, Նոնա, ողջա, այդ մեկը հաստատ,
ու խնդրում եմ այլևս նման վատ բաներ չմտածես։ Եթե ես խոստանում եմ, երեխային կգտնենք, ու ես ամեն ինչ վատ երազի նման կմոռանանք։ Աստված ձենդ լսի, այ Համլետ, բայց ինչի մանես, հա՞, ախր որ մեղքիս համար։ Նոնա, վերջ տուր լաց կոցիդ, այդ լացով երեխուն չես փրկի։ Ես կարեմ ինչ եղավ է։ Գոր, 28 տարեկան, այսօր է փախել հոգեբուժարանից։ Ինչ եք ուզում ինձանից։ Կարեն Մելիքյան, քննիչը։ Մեծ փորձանքի մեջ ենք ընկել։ Հա, բայց ի՞նչ է պատահել, ձյաց Համլետ, մետ ասեք իմանամ։ Աղջկաս են առևանգել։ Ոնց առևանգել են։ Հա, մենք այդպես ենք մտածում, բայց հաստատ չեմ կարող ասել։ Լավ, ձյաց Համլետ, մետ հանգստացեք ու մանրամասն պատմեք։ Ախր պատմելու շատ բան չկա։ Հեռախոսով խոսում էի Մանեի հետ։ Ձայն լսեցի։ Հետո երբ փորձեցի հետը խոսել, ձայն չկար։ Պաստորեն հեռախոսը չի անջատվել։ Ուտենց ասնաս։ Այդքանը։ Հա, դրամարել մտածեցիք, որ առևանգել են։ Նոնան ուզեց ոստիկանություն զանգել, չթողեցի։ Մտածեցի, որ ավելի լավ է սկզբից քեզ հետ խորտակցեմ։ Դու լավ գիտես, թե նման դեպքերում ինչ է պետք անել։ Հա, ճիշտ է կարել։ Պաստորան ձյաց Համլետ, ձեր պատմածից դուրս է գալիս, որ Մանեին գողացել են։ Բայց ինչի համար։ Հաստատ բան չեք մոռացել պատմելու։ Չէ, Կարեն ջան, գուցե բար ավել կամ պակաս ասաց լինեմ, բայց էդ ա։ Մանեն տեսել ա դրան կամ դրանց, անուն չտվեց։ Չէ, ասեց ով եք, հա, էդ էի մոռացել, ասեց ով եք։ Չի ճանաչել, անծանոթ են եղել։ Ամեն ինչ պատմեցիք։ Ինչ որ կար պատմեցի։ Իսկ որ հեռախոսով խոսում եք Մանեի հետ, որտեղ էր ինքը։ Դե, ասեց տուն եմ գալիս, շուտով կլինեմ։ Որտեղից էր գալիս տուն։ Կուրսի ցուցանումներ երեխեքով գնացել էին սրճարան։ Իսկ որ սրճարան։ Այդ չգիտեմ։ Պաստորեն Մանեն սրճարանից տուն էր գալիս, ճանապարհին նրան հարվածել են, ուշք գնացել է ու առևանգել են։ Հեռախոսն էլ մնացել է դեպքի վայրում, ոնց հասկացա։ Լավ, բայց ինչի համար։ Այդ դա ես էի ուզում հարցնել, ինչի համար։ Ձյաց Համլետ, մի հատ
մտածեք, կարողա թշնամիներ ունեիք, վերջին շրջանում ինչ-որ բաներ ա պատահել։ Չի, այդ ցավոտանեմ, ես ոչ մի թշնամի էլ չունեմ, վերջին շրջանում էլ ոչ մի արտառոս բան տեղի չի ունեցել։ Կարեն ջան, խնդրում եմ, Մանեից գտիր։ Տիկին ունա, լավ, հանգստացեք, ես ամեն ինչ կանեմ, որ Նոնային գտնենք։ Քանի ուշ չի ես գնամ, որ դեպքի վայրը գտնենք, էլի։ Անձամ կզբաղվեմ ես այդ գործով։ Իսկ դուք Մանեի կուրսեցիներից ինչ-որ մեկի հեռախոսի համար ունեք։ Հա, իհարկե, ընկերուհիների համար ունեմ, հիմա կբերեմ։ Բեր, Նոնա ջան, բեր, այս ինչ փորձանքի մեջ ընկանք, կարեմ, չես պատկերացնում։ Ձյաձ Համլետ, մի հատ մտածեք, դուք այնպիսի տեղ եք աշխատում, որ հենց ձեր հիվանդներից ինչ-որ մեկը կարողա ձեզանից ուզենա վրեժ լուծի։ Այդպիսի մեկը կա։ Չէ, Կարեն ջան, ես նման բան չեմ կարողանում հիշել։ Հեսա, Կարեն ջան, վերցրու։ Շատ լավ, ես ամեն ինչ կանեմ, եթե ինչ-որ նորություն ունենամ, անպայման ձեզ տեղ եք կպայմ, բայց դուք էլ տանից դուրս մեկեք, կարող է զանգեն։ Դուրս չեն գալի։ Դե ես գնացի, ստեսություն։ Վայ, Կարեն ջան, մենակ թե երեխուս գտի, խնդրում եմ։ Քնիչը Համլետն ու Նոնան շփոթված էին։ Միակ եւ սիրելի դստեր Արևանգումը շատ անսպասելի էր ծնողների համար։ Նրանք չէին կարողանում լիարժեք ընկալել կատարվածը,